ողջուներս հայազգ, սա չէ կանխատեսված ծրագրավորված եթերեր, ուղղակի ես պետքա միշտ ասել եմ, եթե տեսնում եմ մի հատ ազգը պարակտող, չգիտեմ, վնասակար միտք, խոսակցություն, տեսանյութ, լրագրողների, բլոգերների կողմից ես չեմ կարող անտարբերացնել, ես չեմ կարող դրա պատասխանը չտալ։ Նախ առաջինը ես ուզում եմ ցավամ բոլորիս համար, մենք ունենք կորուստներ սահմանում, պարզվեց, որ ունենք կորուստներ 4 զոհ, 1 վիրավոր, եթե չեմ սխալվում, ըստ ներկայացված մամուլի, ամեն դեպքում մի զոհն էլ դա մեծ արժեք է մեր համար, կորուստա բոլորիս համար, ու ես հիմա ինչի համար եմ եթերը բացել, ինչ թեմայի շուրջ եմ ուզում կարճ խոսալ, երկար չեմ խոսալու, 10 րոպեանոց եթեր կլինի երևի, ուրեմն երկար տարիներ շարունակ իշխանություններ պահելու համար Հայաստանում անընդհատ ընտրվում էր դավաճաններ, անընդհատ ընտրվում էր մարդիկ, որ սրանք գան իշխանության, այսինքն ոչ թե սրանք, այլ ով էլ գա իշխանության, բացի երկու հոգուց, իրանք այդ երկու հոգին են արժանի Հայաստանի նախագահ լինելու, այդ երկու հոգուց բացի բոլորը արցախազնելու համար են գալիս։ Ես ուզում եմ ճիշտ տարիքս այդքան էլ մեծ չեմ, բայց հիշում եմ ես փոքրուց այդ խոսակցությունները, ով որ ձայնը դրել է Արցախը հանձնելու համար դրել, ըստ ներկա նախագահների, եւ Ռոբերտ Քոչյանի ժամանակ էր այդ թմբկահարվում, եւ Սերժ Սարգսյանի ժամանակ, այնինչ գիտեք, այդ պահելը, Արցախ պահելը ինքը հարաբերական միտք է արտահայտում, այսինքն պահելը որի մեջ ես տեսնում, ժամանակ ձգելու, հակառակորդի զինվելու ու քո քո միջոցով, քո շրջապատի, քո կառավարման շրջանում երկիր թուլացնելու մեջ ես տեսնում պահելը։ Ես պահելը դա չեմ տեսնում, եթե դուք համարում եք, որ էդի պահել էր, էդի պահել չէր, էդի ժամանակ էր ձգել, հարստանալ, չգիտեմ, ժողովրդին ամենաուժեղ զենքն էլ միշտ ասել եմ, արտագաղթներ, որը կազմակերպվել էր, սենց բաց թող էլի, որ մի պաշտոնյա էին ասել, ես ինչ արտագաղթա, ասելու են ինչ ուզում են անեն, չեն ուզում ապրեն, թող գնան, այսինքն կոպիտ ասած թքացուն էին, թե վաղեր երկրի սահմանը ու ապահելու, դրա համար մենք և քանակական առումով, և որակական առումով զիջում էին Թուրքիային, Ադրբեջանին, գիտեինք, անընդհատ չեմ ուզում հիշեցնել, որ Ռուսաստանը իրանց աջակից, իրանց դաշնակից պետությունն է։ Հիմա ասա, ես ինչ խնդրի մասին եմ ուզում խոսալ։ Ուրեմն, քանի որ ցեն զրույցները տարիներ շարունակ տարածվում, ժողովրդի մանավանդ արցախահայության մեջ ու Հայաստանում էլ կան հայեր, դրսում էր, որ նստվածք է տվել, որ Արցախ իբր ասել են, ով է ասել, որ Արցախը տանք, հանգիստ ապրենք։ Հիմա ես ստատուս կարդացի, ու ես չէի կարող լուր մնալ, գրել է, ասում էիք, Արցախը տանք, հանգիստ ապրենք, դե հիմա հանգիստ ապրեք։ Ես նախ չարախնդալ է, զոհերի մասով, Վարդենիսում, որ տեղի է ունեցել, ներքին հանդ, հա, տարածքում, այսինքն տեսեք էլի, որ դուք Արցախը տվեցի, խոսքը վերաբերում է Հայաստան իշխանություններին, հլը ես էլ է քննարկման ենթակա, ով տվեց Արցախը, ովքեր տվեցին։ Ես ակնարկում եմ անընդհատ Արցախի կորուստը ոնց է եղել, ոչ թե մի օրում, մի տարում, դա երկար տարիների կատարած ու չկատարած աշխատանքների արդյունքն է, բայց սա խոսելու ձև է, այդ տիկին ես, պարոն ես, ինչ ես, դու մտածում ես ինչ ես խոսում, այդ զրույցին ընդհանրապես լայք դնողը, բաձելիցա տվողը մի գրամ ուղեղ ունեք, ոնց դուք ուրախանում եք, այսինքն տես Արցախ չկա, հիմա ինչ ուզում ալնի, էլի զոհ կլնի, Վարդենիսներ կտանք Եղարքունիքով հանդերց, Գորիսներ կտանք Սյունիքով հանդերց, կամ Հայաստանն էլ լրիվ կտանք, Արցախ չկա, էլ մենք սկի պետք է չմեզ մնացածը, սա կարա ալնի Արցախցու, բութ Արցախցու կարծիք, մեկ էլ ապուշ ինչ-որ կուսակցության երկրպագող անձնավորության կարծիք, հասկանում եք, սա ինչ մոտիկացում է, ոչ մարդկային, բութ ես դու, մի գրառում արա, մի լուսաբանի քո այդ ապուշ միտքը, մի լայքի, մի կիսվի այդ գրառումները, ես ինչ ա կատարում, ես ինչքան եք մենք թունավորվել, ինչքան եք վատացել, որ գիտես սենց խոսակցություններ, միջմարդկային հարաբերությունները մել էր լինում, որ երիտասարդ տղուն ասում էր, լավ զոհվեիր, քան թե մնայիր, թե ինչ ա կոշիկ առնելուց, օրինակ, կոշիկ առնելուց իր ուզած գնով չի առել, ուզեցել է էժանցնի, որ գնա մերը, էլի խիչես կոշիկը, որ ես ծախում եմ թանգարանում, այս կատեգորիայում ասում եմ, մեր ժողովրդի մեջ մարդիկ շատ կա, ցավոք սրտի ես ասում եմ, անգարագիտության վերին աստիճան,
չարության, նախանձության վերինաստի չա։ Այս ինչից ենք խոսում։ Այս ինչի վրա եք ուրախացել, որ զոհ ենք թվել սահմանին կամ հողային կորուստ ունեք, դե ջհանդամ էլ Արցախ չկա։ Դու գիտեք, որ Արցախը պահելու համար ես ասում եմ, պետք էր արցախցիների կողմից շատ նուրբ զգացմունքային մոտիկացում։ Մոտիկացում քո երկիրը ով ունի իրավունք ղեկավարելու։ Երբ որ երկիրը ղեկավարում էին Վաշխառուններ, երկիրը ղեկավարվում էր Կրեմլի ԿԳԲ-ի շպիոնների կողմից, դու հանգիստ ապրում էիր։ Ու մեր զարթնել ես տեսել Արցախ չկա, թողել փախել ես եկել։ Հիմա ի՞նչ ես ա, ումից ես ինչ ակնկալում։ Դու չէիր հանգիստ ապրում, չգիտեմ, քո կյանքը բնականոն ընթանում էր, չէիր հասկանում, որ այս տարիները վերջում բերելու ա կործանման։ Նախ Արցախ տանք հանգիստ ապրեն, չի կարա տենց քաղաքական իշխանության կամ ընդհանրապես մտավորական մարդը տենց արտահայտություն անի։ Դա կարա անի տգետ քաղաքացու, այդում եթե ինքը կարա անի քաղաքական գործիչ, ես ծանոթ չեմ տենց արտահայտություն անողի, ինքը տգետ է, ինքը բութ է, ու դու իրա կոլեգան ես։ Ես քեզ ուզում եմ տեղեկացնել, եթե դու չգիտեիր, դու գիտեիր այդ դեբիլների շրջանում մենակ ես, դու մենակ չես, քո գաղափարակից դեբիլներ կան, բայց ես իմ կարծիքով էդի ժողովուրդի մեջ ա, չի կարա պաշտոնյա մարդը, մտավորական մարդը, խելացի վերուցող մարդը տենց արտահայտություն անի, Արցախը տանք հանգիստ ապրենք, բայց դե մի ուրիշ նրբություն կա։ Այսպիսի խոսակցություն վերագրվում ա այսօրվա իշխանության ղեկավար անձի մասով։ Ես ուզում եմ ասեմ, կարող եմ մի հատ դուք ճշտեք, եթե դուք փաստ կարաք ճարեք իմ վրա ուղարկեք, խնդրեմ ես կլնեմ ուրախ, կասեմ, հա, իմ համար բացահայտում արեցիք։ Կարաք դուք այդ 16 թվիներ, չգիտեմ 8 թվիներ, որ թվիներ, եթե ներկա է քաղաքական իշխանության ղեկավարը, ասել է Արցախը տանք հանգիստ ապրենք, առանց ֆոտոմոնտաժի, առանց վիդեոմոնտաժի, օրիգինալ փաստտակ ու դա վերաբերվեր ոչ թե 7 շրջաններին, որը խոսում էր և Լևոն Տեր-Պետրոսյանը յուր ժամանակին, խոսում էր և Սերժ Սարգսյանը 16 թվին Լավրովյան սկզբունքների համաձայն տանք 7 շրջանը, որպեսզի խաղաղություն բերենք, չլինի պատերազմ, ինչին չհամաձայնվեց Արցախի իշխանական թևը, տենց պատմելով, կարող է Եվսկի խաղ է դետի, թատրոն է, ես շատ իմանամ խորքային։ Այսինքն, եթե խոսքը վերաբերում է 7 շրջանին, ես որպես շարքային քաղաքացի, ես էլ էի կողմ դրան։ Ինձ պետք չէր այդ Աղդամ, Ֆիզուլի, Ջաբրայիլ, պահել, ոչ թե պահել, ձգել ժամանակ, որ հետո այսքան կորուստների հետևանքով ու հալա ամբողջ Արցախն էլ հայաթափվի։ Եթե դու ուզում ես պահես, դու պետք է մի քիչ երկար մտածես, տեսնես քո ուժը ինչքան է հերիքելու, պահելու ես, թե ինչ որ ժամանակ ձգելու ես ու ուղնելու է ձեռը չջարդվի, մի ամբողջ ազգի երազանք։ Այսինքն դուք մի խառնեք 7 շրջանը Արցախի, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի 4500 քառակուսի կիլոմետրի հետ։ Չի եղել տենց մին ին իմանալով, եթե դուք կունենա տենց մի մարդ, ով որ արտահայտել է, որ Արցախը ամբողջովին տանք հանգիստ ապրենք, դա ուրեմն ուղեղից հիվանդ մարդու խոսակցություն է։ Ես խոսում էի, գիտեք, պատմական Արցախ ինքը լայն է, ինքը կա Դաշտային Ղարաբաղ, կա Լեռնային Ղարաբաղ, ինքը միջև ձգվում է Քուր Արաքսյան գետերի հովիտներ։ Բայց խոսքը վերաբերում է պատմության մեր վերջին շրջանի, այսինքն ԽՍՀՄ-ից անկախանալու 4500 քառակուսի կիլոմետրի պահպանության հնարավորությունը իրագործելու։ Այդ հնարավորությունը կար, եթե ուղեղով առաջնորդվեր մեր դիվանագետները, առաջնորդվեր մեր ղեկավարները։ Ինչ են արել։ Պահելու համար ես ասում եմ, այդպիսի բաներով չեն զբաղվում, թալան, ալան, թալան, չգիտեմ, այդ պարիսներ կառուցեն, սեփական տներ, պալատներ կառուցեն, ժողովրդի աչքի դեմը, սոված ժողովրդի, ոնց որ դու սոված ես, ես քո դեմը նստեմ, սկսեմ խորոված ուտելը։ Առնվազն տհաճ կլինի, չէ՞, ստամոքսի ջրերը կսկսի արդեն ճեղք տալ, ստամոքսի պատերը ճեղք տալ ու ջրեր կանա, չէ՞, քո ախորժակ, բայց դու չես կարեմ այդ ուտելիք ուտես, ինչ ես եմ ուտում։ Քո ղեկավարությունը, քո այդ գոված ղեկավարությունը, որ կարծում ես, թե Արցախ էր պահել, այդ տենց հարել, քո աչքի դեմը կերել է իր շրջապատի հետ միասին, ու դու ասում ես, դե լավ է, կարևորը պահում են, տեսա ոնց պահեցին։ Այդ որ տենց մի տարը, մերկու տարը Արցախը վերցնելը հեշտ էլներ,
Ժողովուրդ, 94 թվին պատերազմը կանգնելուց հետո 96 թվին հկահարձակվեր Հեյդար Ալիև ու վերցներ ամբողջ Ղարաբաղը։ Բախի չէր վերցրել, որտեղ չուներ այդ ուժը, չուներ այդ դաշնակիցները այն ժամանակ, որ ուներ արդեն 16 թվին, 20 թվին։ Դժվար է այսքան ընկալելը։ Բայց դուք ինչով եք զբաղված համացանցում, ինչ եք անում։ Այսինքն Արցախը տանք հանգիստ ապրենք, այդ սուտ թեզը, որ լցրել են ձեր գլուխ, ովքեր որ լցրել են ձեր գլուխը ժամանակին իշխանություն պահելու համար, մինչև հիմա ձեր համար չբացահայտվեց, որ դա այդ սաղ սուտ էր, սաղ ձևական էր։ Հասկանում եք, իրանք արդեն գիտեին, որ Արցախը պահել անհնար է, ու դրա համար իշխանությունը տվել են մեկ ուրիշի։ Ես քի չեմ էլ ուզում ներկայիս իշխանություններին պաշտպան դառնալ կամ աջակցել այս բանին, որ իրանք էլ տենց բան են, սուրբ են։ Քավլիցի ես ոչ մի քաղաքական պաշտոնյան երբևիցե սուրբ չեմ անվանել, ու ոչ մի քաղաքական ուժի չեմ ասել, որ իրանք անսխալ են կամ իրանք միակն են, անփոխարինելի են։ Ես միշտ էլ ասել եմ, հայ ազգը թող առաջնորդի արժանին, Աստծո կողմից ուղարկված թագավոր, ով կթագավորի հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությանը։ Բայց մենք գտնում ենք մի շատ վատ իրավիճակում, երրորդ համաշխարհայինի շրջանը, ու մենք ստեղ էլի պարախտումներ ենք տանում, ու մենք ստեղ խոսում ենք, որ Արցախ չկա, ջհանդամ ինչ ուզում առնի սահմաններին Հայաստանի։ Նախ առաջինը մի մոռացեք, որ Արցախը ժամանակավոր է ընկել ադրբեջանցիների ձեռը, ինքը չի կարա առնի ադրբեջանինը, ոչ իրավական, ոչ պատմաիրավական, ոչ մի սկզբունքի համաձայն։ Արցախը հետ կգա, եթե մենք ուղեղով հələ հետ գանք իրականություն, եթե մենք հոգով մոտիկանանք Աստծուն, եւ մենք սկսենք ինքներս ստից հեռու մնալ այդ մանիպուլյացիաներին, այդ ձեր կարծիքը, որ թույն կարա արտահայտում եք ու թույնա սրստում ժողովրդի մեջ, դրա այդքան անելուց հետո դու ոչ մի Արցախ, դու հրկոկորցնես ամբողջը, դու կդառնաս գերի, կդառնաս, չգիտեմ, զոհը, ինչ որ մի երկրի գաղութը։ Ես կարող ա Վարդենիսի հայը ինչ որ քեզանից բակասա, կամ Վարդենիս հողը քեզ համար կարևոր չի, քո համար մենակ կարևոր Արցախն է։ Ես ինչքան են ձեր գլուխը լցրել, որ Արցախը միայնակ հաղթել է, Արցախցին հզոր ա, Հայաստանը ստեղ կապ չունի։ Դու հասկանում ես, որ մենք մի մարմին ենք, մի արյուն ենք, մի ազգ ենք, ու մի պետություն ենք, այդ կապ չունի, որ մեր դիվանագետներ, չգիտեմ, ժամանակին պաշտոնյաներ իրանց կարճ խելքով մտածել են, որ առանձինա, առանձին պետություն ա, այս սկզբունքով առաջնորդվելով, այս պլատֆորմով տանելով դիվանագիտությունը հասնելու ենք, չգիտեմ, ինչ հաջողությունների ու աշխարհը ճանաչելու։ Էսի կամ իրանց կարճ խելքի արդյունքն էր, կամ ով որ իրանց բերել է իշխանության Մոսկվայից, բերել են իրանց դրել, ազգն էլ պառակտել Արցախցի Հայաստան չսարքել, սա իրանց գործողությունների արդյունքն էր։ Հասկացանք, ժողովուրդ, գիտեք ոնց ա, ավտոյի մատորի յուղը հանած, մատորը կարա մի ինչ որ 100 մետր, քանի մետր, մի կիլոմետր, չգիտեմ, կարաս քշես, բայց ինքը պետք է մատորը ջարդվի, ինքը պետք է մեր խոսակցականով ասած մատորը թափում է, դվիգծել է, հասկացաք։ Այդ եթե ձեր այդ ես կարճ օրինակ բերեցի, մի կիլոմետրը քաղաքականության մեջ կարելի 25 տարին, եթե ձեր ավտոյի յուղը արդեն ձեր պետության յուղը, ձեր պետության, չգիտեմ, շարժիչի հետ ինչեր կա կապված, ինչ որ մասեր հանած էր կամ փչացած էր, չեր աշխատում, չի կարա էլի այդ մեքենան, այդ ապարատը, պետությունը ինքը ապարատ է, ինքը մեքենա է, պետությունը իր կուսակցություններով, ազգային ժողով, պետական ինստիտուտներով, նախագահական կնի, վարչապետական, պարլամենտարիզմ, այս բոլոր ինստիտուտները, եթե առողջ են, այդ պետությունը ուժեղ է, բայց եթե ինքը հիվանդ է, ու այդ հիվանդությունն էլ, ես ասում եմ, կոռուպցիան, գիտեմ, բան է, այնպես թե կոռուպցիան ինքը չարիք է, բացի նրանից, որ դու գողանալով բյուջեից, գողանալով ժողովրդից, ինքը դու արդեն տրամադրում ես ժողովրդին քո իշխանության հանդեպ նեգատիվ, քո պետության հանդեպ, թողում լքում ասմականը, ուրիշ երկրում աշխատեմ, խիպտի ավելի շատ հարկ տամ, քան թե ես եկամուտ ստանամ։ Այլ երկրներում հայերը կարող են կայանան, այլ երկրներում կարող են ստեղծել, ստեղծագործել, ունենալ ունեցված, ունենալ մեծ հնարավորություններ առաջ գնալու։ Այստեղ առաջ է գնում, որ քիփ էր իշխանությունների հետ, ով որ կապ ուներ իրանց հետ, իրանց բարեկամների, թեկուզ ըլներ նախագահի վարորդ, վարորդի բարեկամները լավ կապրեն։ Հասկանում եք դուք, բայց այն պրոֆեսորը, այն ֆիզիկոսը, քիմիկոսը, որ ինքը կարա պետությանը մեջ մեծ օգուտ տա,
Այդ մարդուն արհամարում էին ու մեկ էլ տեսնում էիր տելևիզորով ցույց էին տալիս Կանադայի ինչ քաղաքում մի հատ հայ գիտնական, Մոսկվա մի հատ գիտնական, Ամերիկայում մի հատ գիտնական, Ֆրանսիայում։ Այդ ինչի՞ց էր։ Քո անտարբերությունից էր, որ դու ծաղրում էիր, դոձիկ էիր ասում խելոք երեխուն, լավ սովորող երեխուն։ Ես մի բան ասեմ, ես ոչ շատ գրագետ եմ, ոչ էլ անգրագետ եմ, միջին մարդ եմ, ամեն առումով ես միշտ համարում եմ միջին, ոչ բարձր եմ ինձ դասել, ոչ էլ ցածր, բայց ես գրադարանից գիրք տանելուց, ցես շորիս տակ էի տանում, չտենա ծիծաղին իմ վրա, իմ տարիքի տղերքը օրինակ, պատկերացնում եք, ու մի անգամ միամիտ տեսել եմ ծիծաղել վրես, ծիծաղել է այդ տղին, ինձանից մեծ էր մի 10 տարով, ասում այդ գիրքը ես կարդում, ասում եմ հա, ծիծաղն ա վրես, ասում հա, մութակ ես գիրքը ես կարդում։ Ես գիտեի, որ անգրագետությունը ինքը հիվանդությունը, անգրագետությունը ինքը կործանումա, ու միջալյոս կարա ինքը ինձանից ավելի հաջողակ լինի բիզնեսում, ու տենց էլ կա այդ ծաղողին վրեն, ինքը ավելի հարուստ էլ կա ստեղծած բաները, ես բաց չունեմ այդ բաները, բայց ես ունեմ իմ մոտ հավատացեք բաց աչք, աչքերս իմ բացա, իմ հոգին խորչի, ես ինքս կարող եմ իրավիճակին ճիշտ նայել, փոքրիկ սխալներով, բոլոր սխալները գործում, ու չգիտեմ, այսօր իմ տեսածը, իմ բարձրաձայն այս խնդիրները, ես համարում եմ, որ շատ կարևոր են, որը պետության թուլացմանն ա ուղված, պետության քայքայմանն ա ուղված, ու միջալոց երբ որ ժղայնանում եմ, ասում եմ, եթե մենք արժանի չենք պետություն պետականություն ունենալու, թող դա լինի, եթե դուք չեք կարող գնահատեք պետականությունը ինչ արժեք հա, հնարավորություն է տվել աստված, ունես պետություն, բայց դես ինչ ա կատարվում, իշխանության գալու համար, իշխանությունը ժամանակավոր է, պետությունն ա կարա հավերժ լինի, իշխանության գալու համար պատրաստ են պարակտ են ժողովրդին, կիս են, բաժան են, որպեսի տիրեն, և մինչև երբ այս անգրագիտությունն ու տգիտությունը ժողովրդի մեջ տարածելով, մինչև ուր էլի, ուր ենք հասնելու, ես պարակտումը, գիտեք ուր ատանում, տանումա կործանում ուղի, լավ է, ես ասում եմ, դիկտատորսկի ռեժիմնի, ես այն էլ թող Հայաստանի վարչապետը ներկայիս կամ վաղով պետի գա, թող վերցինի ձեռը երկիրի երկիր սարքի, 6 միլիոնանից 7 միլիոնանից Ադրբեջանը դարձել է 10 միլիոն, Ադրբեջանը ունի բանակ, որը կարացել է քո բանակին հաղթի, դու ունես պարտված բանակ, ունես պարտված պետություն, ունես արտագաղթված ժողովուրդ, ինձ հետաքրքիր չի դեմոկրատիա, ժողովրդավարություն, այդ դեմոկրատիան ինչ տվավ ինձ, ասա տենամ, հա, ազատ խոսքի իրավունք, ազատ խոսքը գործա դառնում, ազատ խոսքը օգտա տալիս քո պետության սահմանները պաշտպանում, հա, այմար դես ես սուր են գնում, բայց ես ասում եմ, նորից իմ ասում, սա մասնագիտական ինչ-որ հարցերի քննարկում է, կլինի վարչապետը իր բանով, թիմով, գլի ընդդիմությունը ազգային ժողովի ինչ ակնկալիքներ չունեմ, ճիշտ ասած ցավոք սրտի չունենք այն ընդդիմությունը, որ կարող լինի հակակշռող, կարող լինի զսպող, կարող լինի առողջ քննադատող իշխանությունների ու ուժեղացնի պետական ինստիտուտները, ուժեղացնի ընդհանրապես պետություն, պետականություն արժեքը ավելի վերդասի, ցավոք սրտի չունենք դա, բայց ես որպես ինքս հանրային գործունեություն ծավալող հանձ, ես ասում եմ, վերջ տվեք ես ամենին, որ դուք պետք է Արցախը կորցնելուց հետո ու դա վերաբերվում է Արցախահայության այն տգետ զանգվածին և կապչունի որտեղ գտնվում, Երևանում, Գյումրիում, թե չգիտեմ Սփյուռքի որ անկյունում, ով որ մտածում է, որ Արցախ կորցնելուց հետո ճհանդամը կարան Գորիսնել կորցնենք, Սյունիքնել կորցնենք, Վարդենիսնել Եղարքունիքով հանդերձ, այս բանը հանեք ձեր ուղեղից, ինչքան դուք անեցք եք տալիս ձեր դիմացին, ինչքան անեցք ես տալիս կողքի գյուղին, ես սենց մի հատ անգրագետ բան էլ կար, ես ինչ գյուղի մարդիկ սենց են, ես մի գյուղ է, մի գյուղացուն ատում էր, հարց չէին տալիս, ասում անարժան այս գյուղին հարց տանք, հարց չէին բերում, բա թուրքից եք նեղանում, իրար հանդեպ թուրքավարի վերաբերվում եք, հետո գալիս եք մի հատ անեցքի դեմ կանգնեմ, գալիս եք մի հատ պարտության, մի հատ անհաջողության առաջ կանգնում, սկսում զարմացած դեմքեր ընդունելու, բայց ես ինչ խիստ ենք եղավ, ես ո՞նց ենք եղավ, բա դու դրա համար ի՞նչ ես արել, ի՞նչ պարապմունքներ ես տարել, կամ թե մեր գեներալները օրինակ կոչումներ են ստացել, գեներալի կոչումներ են ստացել, բայց ես չգիտեմ, որ մի
ասպիրանտուրան են ավարտել, ոչ որ մի ակադեմիան են ավարտել Մոսկվայից բացի, Մոսկվան չի տարել ընդքի, քեզ տարել է ոնց որ ձևական դիպլոմ էր տալիս, ինչ որ ժամանակ չգիտեմ, հիմա էլ է տենց դիպլոմ, ասմա փողը տվել ես վարձը, սյո դիպլոմը քոննա, բայց թե այդ դիպլոմակիր անձը, այդ դիպլոմ ստացած ավարտած ինստիտուտը անձը ինչ օգուտ պետք է տա պետությանը, այդ արդեն ինստիտուտի вообще բեջի չի, հասկանում եք, հետևողական չեն եղել, ամեն ինչ ձևական է եղել, ու ձևականությունները բերում է բարդության, բա բերում է ինչի, հիմա եթե դու արտաքնապես գեշ ես, քեզ շպակիլով կա տվեցիր, աղջիկ ես, ամուսնացար, չես լողանալու, չի բացարկվելու քո իրական դեմքը, բա քո պետությունն էլ տենց էր էլի, շպակիլով կա տված պետություն էիք ստեղծել, ձևական ամեն ինչը, ու այսօր որ կուվալդը իջավ մեր երկրի վրա, Չաքուչը իջավ, Թուրքի Չաքուչը, Ռուսի, Ադրբեջանի, Թուրքիայի Չաքուչը իջավ, ճեղք էր տվեց, երկիրը ցնցվեց, ճաք էր տվեց, տեսանք որտեղ է մեր թույլ կողմերը, ու բայց էլի ցավոք սրտի չենք աշխատում այդ թույլ կողմերի վրա, չենք ուզում վերանայել մեր սխալները, չենք ուզում բուժվենք, խիղճ մտածեմ, որ բոլորս ճիշտ ենք, ժողովուրդ, ես ասում եմ, իմ սխալն էլ ղելացի մարդ եթե կա, ասի սխալ ես, ես մեծամիտ չեմ, նստում եմ, շփվում եմ, զորություն ենք, բանավիճում ենք և գալիս ենք ընդհանուր հայտարարի, իմաստուն մարդուն լսեք, ոչ թե ով որ էշ լցնում է կներեք խոսքիս համար, համացանցը ստատուսներ, դուք հետևից կիսվում եք, նախ դուք բաց եք, բացում եք ձեր դեմքը, ցույց եք տալիս, թե դուք ինչքան չարն եք, ինչքան վատն եք, զոհ ենք ունեցել ձեր համար հեչ հողային կորուստներն են վարշե հեչ, չունենք Արցախ ինչ ուզում ալնի, հա, թարգեք այդ բանը, ես ասում եմ, մի քիչ խորը մտածեք, սա բերես կործանման, հասկացաք, որ Մարտակերտի շրջանում էր թխկոցը հանգիստ էին, մարտունեցին օրինակ, Հադրութեր ասկերանցին հանգիստ էր, իրաց մոտ չկա, գործերինք Հադրութը Շուշին, փախստական դարձան ժողովուրդը, եկան Ստեփանակերտ, ինչի արժանացան, այդ մարդիկ դարձան իրանց համար բիզնես ոլորտի, որպես ոչ թե մարդ, այլ չգիտեմ իր, որպես անձ չէին դիտարկում, մի շնչին դիտարկում էին 40,000 դրամ, պետությունը տալիս էր, ես հարց ունեմ, տիկին Մաչկալաշենից կին, անունը չեմ հիշում, ու չեմ էլ տանունը, որ նստեց իր իմ ավտոն, ու պատմեց, այս պատմությունը ժողովուրդ, դուք հիշեք, դες ինչի համար էս օրը ընկանք, պատմություն չի, կարճ բան եմ ասում ձեզ, ասում ա Պլեմյանիկս, Պլեմյանիկը գիտեք չէ որնա, իրա քրոջ տղեն կամ ախպոր տղեն էլի, Հադրութից երկու մարդ ու կնիկ ա պահում իրա տանը, Ստեփանակերտցի ա իրա Պլեմյանիկն էլ էլի, 80,000 ա ընդամենը վերցնում, մետ որ ասում եմ, մինչև պատերազմը էդ տենց տները 35-40,000 էր, կրկնակի թանկացրել ա, բայց համեմատած այլ մարդկանց ավելի էժան, որտեղ կար եւ 150,000, 200 արդեն, ասել են բալես, թո մարդա 10-ն էլ մարդ ու կնիկ իրանց գրպանից դնեն 100,000 վեկալ, ինչ վատա, սենց ես ավտոն քշում եմ ու լսում եմ հետևը նստած, ֆռռաց ասի մորքուր դու լուրջ ես ասում, ասում հա մատաղ ի՞նչ կլինի, մեկա մարդ ու կնիկ աշխատում են, թո ասի դու հասկանում ես ինչ ես ասում, դու փոխարեն հիմա դաժե զրիտած վաղը աստված հեռու տանի, որ նորից պատերազմ եղավ, այդ Հադրութեցին շուշվեցին պիտի քո սահմանը պահին, ու գիտես ինչ անել, չի պահելու, ասելու ա դե թքած, ես կորցրել եմ Հադրութիմ տունը, խի պիտի ինձ 100,000-ով տուն էր վարձ տվել, ես նրա տունը պաշտպանեմ, ոչ ես եմ դժբախտացել, իմ դժբախտության վրա ինքը բիզնեսը արել, թող ինքն էլ դժբախտանա, ես չեմ պաշտպանում այդ Հադրութեցու այդ արտահայտված խոսքը, բայց առաջինը ես պետքա դիտարկեմ առաջինը ով է այդ սխալ վերաբերմունքը ցույց տալիս, Ստեփանակերտցին է ցույց տվել, տան վարձերի մասին մոռացել են հիմա, բայց այնքան Գևորգը իրեք անգամ բարձրաձայն էլ է, որ սա աստծոն դուր չի գալու, մի արեք այսպիսի բաներ, նորմալ գնով տվեք, 25%-ի միջայլոց նորմալ գնով էր տալիս, մարդիկ էլ կային ձրի են տվել, էնա իմ հետևորդների մեջ էլ մարդ կա, ճարտարից օրինակ իր տունը ասելա ձրի եկեք ապրեք, հելը պետության տված աջակցությունն էլ ձեզ, ես էլ եմ այդ նույնը վարվել, ճիշտ է իմ գյուղի տունը ենթակա էր ռեմոնտի, բայց ասել եմ մտեք ապրեք, ես ապրել եմ այդ տունը, ես տասնը քանի տարի այդ գյուղի տանը ապրել եմ, մտեք ապրեք, ընթացքում
Շինարությունը թեթևակի արեք ձեր համար, շարունակեք դա, ձրի փող չեմ ուզում։ Բայց ցավոք սրտի այս մոտիկացումը ազգի կեսի կեսն է տալիս։ Եթե այ կեսից շատը տա, մենք կհաղթենք շատ բնակավարները։ Մենք չենք ունենա այս կորուստները։ Ես ասում եմ, նույնիսկ միտքը ինքը ուժ ունի։ Եթե դու միտքը չարա, եթե քո միտքը չարա, դու վատ գործ ես անում, դու մենակ տեսնում ես փող, դե մենակ տեսնում ես փող, աշխատես, աշխատել էլ չի, դա գողանալա։ Դուք մտել եք հադրությունների, շուշվեցիների ջեբերը։ Հիմա Երևանում էլի նույն 70%-ը զբաղված է ձեր նույն գործով, բայց դուք քարկոծում եք։ Երևանցիները թանկ են տվել տուն, աչքդ էլ խառնել են, որ դու տվել ես թանկ, քեզ հասնում է։ Չի հասնում են լավ մարդկանց։ Այն բարի մարդկանց, որ ցավում էին ազգի կորստի համար, տարածքների համար, Արցախ կորցնելու համար, ով որ ցավում էր, դիտակցում էր ու խղճով դիներ տվել, այս Ստեփանակերտցիների 25%-ը մեղք են, իրավունք չունեն էլի տենց վատ վերաբերմունքի, կցանկանայի մարդկային անձնական մոտիկացում ցույց տակ, եթե լավ մարդիկ են, եթե չեք տենում այն շլանգավա տանող, կուրաժի տնող են բարերը, ժարգոնը ժարի տանող, զապատլո էլ իմացող գրական խոսքը արտահայտել, ինքը իր ժարգոնով է, չէ խոսում, թող ինձ հասկանան, թող ինձ լսեն, մեր Ղարաբաղի բարբարով, բարբարը մենա Ղարաբաղին, ինչ Գյումրին էլ ունի բարբար, Մարտունին էլ ունի բարբար, Եղարքունիքը, վայոց սա Հայաստանի շրջանները բարբար ունի։ Հիմա որ իրանք սկսենք այդ բարբարով խոսալ, սենց էս անել, ասես ինչ ես ասում, չես հասկանալու։ Այդ մեծամտությունը, այդ որ դու վերջն ես, քո դեմը խաղ չկա, մի կողմ դիր։ Դու իմացի, որ ոչ մեկից առավել չես, էլ չեմ ասում, եթե դու արդեն տենց մտածում ես, որ դու առավել ես, դու արդեն պակ ասես, դու պակ ասես ամեն ինչով։ Так что, այնպես որ մի զարմացեք, որ Երևան սենց, Երևանն էլ է հայ, Երևանում էլ են նույն դասագիրքը ընթերցել, Երևանում էլ են տեսել են նույն հորիզոնը, Շանթի հեռուստատեսությունը, Արմենիա հեռուստատեսությունը, բրազիլական սերիալները, ինքն էլ է ինտակրտվել, կոպես դաստիրակվել, բայց 25%-ը կարացել է, կտրվի այդ օտար, չգիտեմ, սկզբունքներից, այդ օտար մշակույթից, ու առաջնորդվել է հայեցի, առաջնորդվել է ճիշտ աստվածային, չգիտեմ, քայլով, աստծո կամքով, աստծո խղճով, հասկացա՞ք։ Այն զարմացած դեմքերը չունենք, էլ Երևան թանկ են տալիս, բնականը նորից եմ կրկնում, աչքդ էլ խառնում են, եթե դու տվել ես շուշվեցիներին, հադրուցիներին թանկ տուն, դու գիտես ինչ, դու չպիտի Հայաստան ապրես։ Ես քեզ ասում եմ, քո տեղը Վլադիվաստոկն է, Վաշինգտոնը չի, Վլադիվաստոկը, հյուսիս արևելք, գնա ընդ ապրի, դու դե ցանկալի հյուր ես։ Ռուսաստանը եկա ներդրում արել Արցախի վրա, որպեսզի այսպես տոպոյ զանգված աճի ընդ։ Ամենա այս տարածաշրջանում ամենա ռուսամետ զանգված Արցախում ա եղել։ Պետական մասշտաբով, իրաց դպրոցներով, բանով, պրեստիժային իմանամ ռուսաց լեզու, ճիշտ է, լեզու իմանալ լավ բան է, ինչքան լեզու գիտես, այնքան մարդ ես, բայց ռուսերենը այդ պրեստիժ է։ Եվ որ այսինքն Ռուսաստանը իր ցարական, իր ցարական բաննա տանում, ինքը իշխի տարածաշրջանում, դու արդեն իշխանությունը ստանում ես, դու իշխանության տակ ես մտնում, ենթարկվելով ռուսական այդ պրոպագանդային, Մարգարիտանների եւ այդ, չի գիտեմ, այդ մնացած հայկական ազգանուններով ավարտվող, բայց իրանք իրականում ռուսի ստրուկ ու Հայաստանի Հանրապետությունը ռուսական գաղութ պատկերացումների նման։ Վերջտեղ ժողովուրդ, ես չգիտեմ, հիմա ես էսի հիշեցրի, որ լավ են անում, որ քեզ թանկ են տալիս տունը, հիշեցրի, որ չկրկնեք, բայց սրա այդ մեկտեղ, ես ասում եմ, խնդրում եմ Երևանում ապրող ու մնացած Հայաստանի Հանրապետությունում Արցախահայության մանավանդ լավ մարդկանց, ովքեր որ, չգիտեմ, հիմա էլ պետությունը հլա աջակցության մասով ասում եմ, ես հաջորդ ամսից էլ չի օգնելու, խնդրում եմ զիջողեք, տներից չանեք փողի համար, բերեք միասնական դառնանք, բերեք սաղ աշխարհը պատերազմա, բերեք իրար օգնենք, իրար թիկունք պահենք, ոչ թե իրար թիկունքից հարվածենք, հանեք ես բանը ձեր միջ, սա քաղաքական իշխանությունների բոլոր ժամանակներում, որթե գրած սկզբունք ա եղել, որպեսզի իշխանություն պահեն, բաժանել են ժողովրդին, ասել այս գաղափարը, ասել այս մեկը, սրանք վատ են, թուրք են, պարսիկ են, հնդիկ են, մենք զտարյուն հայ ենք, բայց զտարյուն հայրը տենց բան չի անում, զտարյուն հայը պետք այնպես անի, որ ազգը համախմբվի մի գաղափարի շուրջ, մինչև օրս դեռ մի գաղափար չի ասվել, որի շուրջ կարա հայ ազգը համախմբվի, ու դրա համար ես ասում եմ, դարձել ենք կուսակցական պետություն,
սաղ կուսակցություններին, սաղ յութուբյան ալիքներին, սաղ լրատվականներին, լրագրողներին, բլոգերներին։ Ես այնքան կուզենայի, որ ես մի հատ ֆիզիկական նույնիսկ ծանր աշխատանքով զբաղվեի ու կարիք չլիներ ես ընդհանրապես ելույթի ունենայի։ Եթե շատերի համար երազանք էր հետևորդներ ձեր բերել, ճանաչելիություն ունենալ, ոչ երազանք ա եղել, ոչ էլ հիմա տենց մի հատ բան եմ անում, էլի։ Ճիշտ է, հաճելի ա, ցանկալի ա, որ փողոցում հանդիպում են, զրուցում են, ծանոթանում ենք, հանդիպումներ եմ ունենում շատ կարևոր խելացի մարդկանց հետ, իմ հետևորդները, որ ցանկություն հայտում, հնարավորին շատ աշխատում եմ չէ մերժել։ Էսի լավ բան ա, բայց սա երազանք չէ իմ համար, բայց մարդիկ ասում եմ, նախադասություններ են շարում, սուտ լոզունգներ, կենացներ, ստատուսներ գրում, զուտ աչքի ընկնելու համար, հետևորդներ հավաքելու համար, իմ ինչալոց ոչ Facebook-ն ա ինձ փող տալիս, ոչ TikTok-ը, Այդ եկան ու մնացածը ստանում են դրա մշակագրված, տենց ուզում են հետևորդներ հավաքեն, լայքեր հավաքեն։ Դրա համար չգիտեմ, ոգևորված, փողի համը վերցրած եւ չարություններ են տարածում։ Տենց մեկը կար իմ ծանոթները, ասում ա կապ չունի, ինչով հայտնի կդառնա, մենակ թե հայտնի դառնամ։ Ու տենց էլ այդ մարդը հայտնի չդարձավ, բայց իր խոսքը մինչեւ հիմա իմ ուղեղում ա։ Բայց ինքը երազանք ուներ հայտնի դառնալու, կապ չունի ինչով։ Ժողով բերեք իրար լավը կամենակ ու Վարդենիսի դժբախտությունը կամ մնացած շրջանների Հայաստանում ընդհանրապես հայ ազգից մեի մարդու կորուստը մեր համար է բոլորիս համար տրագեդիա, բոլորիս համար դժբախտությունը, դրանով ուրախանալ, չգիտեմ ինչ, որ մեկի աչքը խառնել, դա ճիշտ չի։ Եվ նորից եմ կրկնում, ուղարկեք իմ անձնական էջիս վրա այն հոդվածը, որտեղ շեշտը դրված է 5400-5500 քառակուսի կիլոմետր Լեռնային Ղարաբաղի հանձնման մասին, այլ ոչ թե 7 շրջանի, որի մասին ասում է Լևոն Տեր-Պետրոսյանը, չկատարեց Սերսար Ռոբերտ Քոչարյանն ասելով մենք կպահենք, չպահեց, ձգեց ժամանակը, ձգելով տվեց Սերժին, Սերժն էլ ձգեց, չկարեցավ աֆորմի տանը այդ հողերը, ձգելով տվեց Փաշինյանին, ու երբ որ Ադրբեջանը արդեն պատրաստ էր, հարձակվեց 7-ի փոխարեն 12 շրջանն էլ վերցրեց։ Հիմա փոխարեն խելքի գանք, հասկանանք, որ մեր սխալը եղել է 94 թվից հետո, երբ որ մենք պետք է փողզիչումներով խաղաղություն բերեինք շրջանում, բայց մենք հանուն իշխան, մենք չի, որոշ շանձինք, հանուն իշխանության, իշխանության երկարաձգման, հարստացման, թալանը իրանց համար ամենակարևոր գործն էր։ Ինչ այնպիսի մեխանիզմներ ձևավորեին, որպես այդ մեխանիզմները միջոցով կարանային իրանց թալանը կազմակերպեին ու պահեին։ Մնացածը մնացած դասին, հաջողություն բոլորիդ, լավ մնացեք։